Harbiden. Հարկելի ագնթիրներ, մենք կմիանանք ձեզի, ինչպես կնկատեք, մենք Արաքս փողոցի մեջ ենք սելիներ, եւ հարցումներ պիտի հարցնենք մեր ագնթիրներուն, որպեսզի մեծ ցիվով նվերն է շայն։ Մեր նվիրատու հասարակություններուն հատուկ շնորհակալություն ճաշարանա փոին, պրոբայքին, ցանգը երկար է սելեքի չէ, ով որ նվեր կստանա, անունը գուտան կարդեմ հասարակության, եւ անշուշտ մենք նաեւ պիտի բդեցինք տարբեր շրջաններ, տարբեր թաղերու մեջ, որպեսի դու կար միանաք եւ մեծ ցիվով նվերն աշայ։ Քալենք։ Քալենք։ Որի նախ երբեք մեր առաջին ծանոթողին Մահմասը Թաուիլը։ Մահմասը Թաուիլը սիրելիներ, բանացայինի, ասենք որ դա երկար դարիներու բարեկամ կհամարվի, որովհետեւ մեծ ցիվով նվերներ տված է մեզի դարիներու ընթացքին, ինչպես նաեւ գծանուց է։ Այսինքն մենք ծանոթությունները կլսենք բանացայինեն։ Շատ լավ, ռամե։ Բոնժուր, բարիդուս։ Fari Luis, nadaleykon. Nahna men izat sout van. Jayin la andak awal shi lan illak. Shu gadan nlo. Merci. Merci. Wan illak Merry Christmas, Happy New Year. Jilan rabhak? Hayren? Ma balak tishtarik mana? Tirbah kado. Tsafer. Khalas, badak tsafer? Tayeb yalla nemshi. Parev. Vosil. Parev. Uzak masnak tir mer khagi ne berge shay. Ne berme chay. Che gusel. Verjin aga. Hram me verjin. Uch vases. La tum uch vases. Merci partirot. Verjin hon nayin kor kamerayin tuna elles. Verjin ni chartsum bitartsnes. Durun. Yegur uryan. Yegur shat durun. Shat durun, shat durun. Benk voru gartntsneng. Vor yelle zankagis arne. Ya babogi. Ոչ. Գետ մգա հիշե որ մեջը գսենք արտընծիր եւ ելիր ցանկագծար։ Ես գսեմ, ես գսեմ Քևորքին։ Ումորը գսեմ։ Գսեմ Ժակոին։ Գամագոպին։ Գամագոպին։ Քևորքը։ Չէ։ Լա փոխեմ։ Մեկ ակյեվը։ Երկը չես գիտեր։ Չգիտարի եք։ Եղբայր։ Հագոբ եղբայր, հագոբ եղբայր, մենք տեսենք որ ելի զանգակազարք չէ։ Այո, ի՞նչ քշայի վերջին։ Ճաշարան ապոեն 1 սանդվիչ եւ 1 Pepsi։ Շնորհակալություն, անցնենք Կարինետ։ Նմանապես։ Շատ ավենք շարունակենք սիրելիներ, դուք ալ միացեք մեզի, որովհետեւ մասնակցիկ մեր այսօրվան հադուկ հաղորդումին, ինչպես կնկատեք սիրելիներ, մենք փողոցն ենք, կշրջինք եւ նվերներ պիտի շահին մեր ունգընտիրներն ու ագընտիրները։ Դուք ալ գրնակ միանալ նոր դարվան արիտով, այո։ Նոր դարվան արիտով, շատ լավ։ Գուզեք մասնակցել մեր մրցում խաղին։ Ես ամենակ մասնակցեմ։ Շատ լավ, գմիանանք ուրեմն ներս։ Ով գուզե մեր մրցում խաղին մասնակցել եւ նվեր շահի։ Շատ ցիլին հարցումներ ունի։ Չի գիտակ։ Չի գիտակ, չեք շահի։ Չեք շահի։ Բայց անգարելի է որ չի գիտակ։ Շատ ցիլին հարցումներ են։ Անգարելի է որ չի գիտակ։ Այո, շատ լավ։ Mickey Mouse-ին, Mickey Mouse-ին։ Էհ, Գոշիկին քույնը։ Շատ ծիրուն է։ Նա, yes, ինձի հետ հարցնես, yes, ես կսեմ Տերինը։ Չէ՞ ջան։ Ես կսեմ Տերինը։ Ես ցույց չեմ խոսի, բայց դիգուց վարժա մամասը։ Բայց ոչ, ցելի։ Ամեն ես կսեմ Տերինը։ Ունիս է դու մասալը սեսո բարդվիմ։ Յալա սեվե։ Բայց սեմ օրը սեվալ չէ։ Սեվո պամնե գարմիրե։ Ոչ։ Մույսը։ Սեվո Տերին։ Դեսար որ ցույց չեմ խոսի։ Դեսար որ չեմ խոսի։ Okay, save okay։ Ինչ մտի շահեցնեն։ Դա խանումը ի՞նչ է։ Սիլվա։ Սիլվա մախտանք 2000-ը։ Ինչ դիլա։ Դարվա։
Դուսանք որ լավ լարի օլա, բայց ամեն արարյանան կսենք, որ ավելի քիչ կլագո։ Չէ, չէ, լավadese դիլան, լավadese, ավելի լավ դիլա, առաջացած ավելի լավ դիլա։ Okay, դուսամ, դուսամ։ Դուսանք, այո, շատ լավ։ Գնանք եթալ ճաշարան ապո, մեկ սանդվիչ, մեկ զովացուցիչ։ Նվերը ստացա։ Շնորհակալություն, Փարիդարի։ Այո, Փարիդարի։ Ո՞վ ուզե ուրիշ մասնակցի, ուզես մասնակցի մեր մրցում խաղին, ի՞նչ անունը։ Վիգեն։ Մագանուն։ Տերզյան։ Տերզյան։ Քանի տարեկան ես։ 7. Որտե՞ղ բրոցի գերքաս։ Վանտեքյան։ Վանտեքյան։ Լավ, նայեմ մեզի այդ դարով երգիրի անունը դուր։ Անգլերենով շատ ծիրին, շատ ծիրին։ Էյ դարով, ի՞նչ կրնաս ասել։ Էյ Արժանտինա։ Արժանտինա։ Աֆրիս, բրավո, իմացա գմասաց։ Իրենալ դանկնվեր, քո անունը։ Հարութ Տերզյան։ Քո եղբայրը դե։ Այո։ Քո մեծն ես երեքի, չէ՞։ Նույն դրոցի գերտը։ Այո։ Որտե՞ղ հասարանն ես։ 4-րդ հասարան։ 4-րդ հասարան։ Որնույթը շատ կսիրես։ Չեմ գիտեր։ Չես գիտեր որնույթը։ Եթե բոլոր նույթերը կսիրես, դրոցը կսիրես, ի՞նչ կնանս ադել։ Լավ, բի դարով երգիր մը ասե։ Բեյրութ։ Բեյրութը քաղաք է, երգիր։ Եվրոպական երգիր մը, այփով գվերչանա։ Ֆուտբոլի երգիր մը։ Բարշ։ Բարի քաղաք է Բարսելոնան։ Նեյմարը որ երգիր ունի։ Բրազիլ։ Աֆրիս, Աֆրիս։ Ասիկեզինա վեր, դիքիսելեն։ Գուսեք մասնակցել մեր մրցում խաղին։ Սկեզի այ մեկ սանդվիչ։ Այո։ Պեպսի աճաշանապետ։ Գուսեք նայ։ Մեգա։ Հիմա ցեզի հարցում պիտի հարցնենք։ Հարցում հարցում ունի մեր մամիկին, ի՞նչ պիտի հարցնենք։ Ի՞նչ պիտի հարցնենք, ի՞նչ պիտի հարցնենք։ Տյուրին, տյուրին հարցում։ Տյուրին, տյուրին։ Այո, մենք եմ, հա։ Տյուրին։ Այո, այո, տյուրին։ Երիտասարդ եք։ Ձիրանի կոդին քանի քույն է։ Եթե ինձ հարցնես, 16 քույն է գսենես։ Ո՜վ։ Ես որով եմ քիչ մաչկիա խնդրեմ արկոցա չեմ դրած, այսօր 16 տես այդ։ Քանի գծես քուն։ 7։ 7-ը։ Հստայ ես։ 7-ը, այո։ Չես փոխեր միտքը։ Ո՞վ չեմ փոխի։ 7-ը չի դագնի։ Չի դագնի, չի դագնի։ 7-ը քինը մի շատ շնորհակալություն, գշայից նվեր մը, դրամատրված պրոպայքի կողմէ շնորհակալություն։ Այո։ Քիչ մեջը կրված է գնա կերացանել եւ դապին։ Հա դու շնորհակալություն պրոպայք հաստատության։ Ուզեք մասնակցել, ամե, ով որ ուզեք նա մասնակցել։ Շատ լավ, քալենք մենք։ Անշուշտ կնաս մասնակցել։ Հա, ուրախ ենք, բայց մասնակցեցաք քիչ առաջ, ցուտ նվերալ շահեցաք։ Շնորհակալություն, այո, շահեցաք։ Շատ լավ, բայցան քսերեպիտի ժողովուրդը շուգան է եւ դակավին իր դարվան վերջին գրները գնես։ Ձեր մասնակցությունը, հա բա։ Ինչպես է։ Ավոն մեր մնային ունգընտիրներն է, բայց իրեն է այս անգամ ասացել վերջացա։ Վերջացա։ Բարիս Նավդարիներ։ Անունը մասնակ։ Անունը դսե։ Մարիա Քեզիրյան։ Մարիա, Մարիա քանի տարեկան է ղար։ 17-ը։ Արդեն 17-ը տարեկան է։ Մարիային ի՞նչ հարցում դիտացնենք։ Հոմենտմենը մենք շատ լավ գիտենք, որ գրջադում է։ Okay։ Չէ։ Այո։ Ինչ է հոն, ինչ է, մեն ինչ է։ Այդ ինչ է, մեն ինչ է։ Գրացնենք։ Դամ բաբային արցնենք։ Բաբային։ Բաբան գիտե թե մաման գիտե։ Բաբան գիտե։ Չաթա, գրացնենք բաբան։ Արաչինը հոն ինչ կրնալալ։ Շատ բարձ է։ Հոմենտեն։ Չէ, հա, հոն։ Հոմեն, հոմեն մենը գրջադում է։ Հոն փամնի, մեն փամնի։ Եթե փամնի, մեն փամնի։ Հայ։ Հայ։ Երկրորդը։ Մաննագրտական, յետը ըտը գմնա եւ վերջինը գմնա մենը։ Գիցարտուն, ընդանուր միություն, շատ լավ, շնորհակալ ենք։ Նվեր փոխշահի վնասունի, մենք կանցնենք եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Բարև հայրիկ։ Ինչպե՞ս ես։ Լավ է։ Քանի տարեկան ես։ 84։ 84 տարեկան։ 85 տարեկան։ 85 տարեկան։ Անունը ինչ հայրիկ։ Գարուս Քոչակյան։ Գարուս Քոչակյան։ Այո, լավ։ Մախտակները ինչ են Կալդարվա։ Միթե։ Ինչ կմախտես Կալդարի։ Չենք իրեն, որ արական քալենք մեզ։ Արողջ լաս եք քալես, չէ՞։ Բայց։ Միան։ Հա։ Միան։ Եվ կորդի իշտամ։ Հա։ Աշխատի։ Ինչ կորձով աշխատ, ինչ կորձով ես բաղ։ Խայնախջեմ։ Պետրոլի, պետրոլի, խայնախջեմ։ Շատ լավ, շատ լավ։ Աստված արողջություն դա ձեզի։
Չափերտի Շնորհակալություն Անցինք այո շնորհակալություն Մենք գկալենք սելիներ ամոն փորոնք գփապակին միանալ մեզի Մենք Սարդարաբադի թաղեն դուրս կելենք արդեն որբեսի այլ թաղեր եւս այցելենք եւ ինչպես կսեինք մեր ագենտիրները Ողոցնեն եւ իրենց վերջին քննումները գնեն։ Դարին կհասնի իր ավարտին, քանի մի ժամներ կփաժնեն մեզ միան նոր դարին։ Բարձան դու ինչ գիտես այս գիշեր։ Ես այս գիշեր ես ընտանիքս Լիբանան եք, ես ընտանիքս Լիբանան եմ դուրս է։ Այո։ Հանրամար մնացած Լիբանան եղած ընտանիքս էլ պիտի անցնեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ստաբար այսօր բոլորս նախ կարևոր է որ մեր ընտանիքներուն հետ անցնենք։ Ուզեք մասնակցել մեր մրցում խաղին։ Շատ լավ, մենք կգալենք, ավասի կնկատեք, ապա աշյան թաղենք արդեն սիրելիներ, անոնք որոնք կպապակին մասնակցի էր, մեծ թիվով նվերներ գան, և այդ նվերները մենք պիտի դանք ձեզի, որպեսի սիրելիներ, դու կալ նվերներով ուրախանակ։ Մենք հասանք Old Town Coffee, բայց ես երևույթի մեր բաշխունակիցը հոս է ժանոն, ավասիք սիրելիներ, հայ շապի պաժին ասիկա, մենք կանի մոր առաջ ոսկ է ներգայացուցիք մեր հայդակիրը, Բարև ժանո, ինչպես ես։ Մաղթանքներդ ինչ պիտի լան։ Ամեն մարդու ես, լավ դարի մեր լապոլորին։ Վանացայնը մեր գլխեն եւ շուգայեն բագաշչին է։ Եսյալ հաջողություն նոր խանութին, հույսով ենք որ նորանոր հաջողություններով կզարգացնես նաեւ, չէ՞։ Հաջողություն, շատ լավ, շնորհավոր նոր դարի։ Անցնենք սիրելիներ, կշարունակենք մենք, այո, շատ լավ։ Ուրեմն մենք կխոսենք նոր տարին ինչպես պիտի անցնենք, այս գիշեր ընտանիքով անցնելու ժամանակ է, չէ՞։ Ընտանիքով է, չէ՞։ Ընտանիքով, այո, հարազատներով հաստատ, ընտանիքիս հետ։ Եվ ընդհանրապես մեր կոտոնական օրերը այդպես են։ Միան նաև մեր ընտիրներու շատ կարևոր սելիկ մնալուն ենք այսօր հատկապես գիշերը խմելով ալկոհոլի գործածության մասին ուզեմ անդրադառնալ, որովհետև բնական է որ տոնական օրերում պիտի ուզենք քիչ այդ ասենք օգտվել արիտեն, չէ՞։ Միան թե ինքնաշարժ պիտի չվարեք, այսինքն անոնք որոնք իրենց դունեն դուրս պիտի ելեն, ուրիշ տեղ պիտի երթան, տաքսիներ կան, հատուկ այս գիշեր սիրելիներ դրամատրված, այնպես որ կարևոր է քնիչքը ու դելիկը ամեն ինչը չափավոր։ Ամեն ինչ չափավոր, իսկ եթե չեք կրնար, չեք վստահիր դուք ձեզի, մի իջնեք փողոց, աշարժ մի վարեք սիրելիներ, ոչ ձեզի, ոչ ալ ուրիշին պատճառ եղեք, մանավանդ այս գիշեր, որովհետև գիտեք տոնական օրերուն ինչպես կլա Մենք հասանք արդեն Պիստաշիո Պրոնտո։ Պրոնտո հասանք։ Շատ լավ, բարև։ Բարի Լուիս։ Բարև, ինչպես եք։ Բարև։ Ո՞ւր եք։ Հայ։ Մենք բանացայինեն ենք ցերկով եկած ենք այսօր։ Բարի Լուիս, ցախ ցեր նոր տարին պիտի շնորհավորենք։ Եվ ցերկով նայենք ով հաջախորդներուտ նայենք ինչ կրանք շայեցնել։ Նվեր չեք ուզեր շահին։ Նվեր գցեք, նվեր գցեք։ Նվեր գցեք։ Մենք հարցում մը կհարցնենք, շիտակ կպատասխանենք եւ նվեր գշահենք։ Շատ բարձ է, մեկ հարցում է։ Կատարի մայրաքաղաքը գիտեք ինչ է։ Կատար։ Կատար։ Այո։ Մանամա։ Մոնդիալը ունի նո։ Դոհա։ Դոհա, ճիշտ է պատասխանը, դեսակ։ Ադի բահրեն։ Շնորհակալություն, շնորհավոր նոր ավասիկ նվեր շահեցակ։ Մենք ծերված կգադար եւ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Բիջե, արջե քլինինգի գոմե նվեր մը շահեցակ։ Արջե քլինինգ, դեսնենք վրան ինչ գրված է, արջե քլինինգը այն հաստատություն է գրնականել հաճիս։ Շատ լավ։ Դա գարասիներու ընդանուր մակրություն։ Դունը բոլոր ֆոտոյները կմակրեմ, ու կան դես քեզի։ Այո, ավասիկ նվեր քեզի։ Չնայած եք բարձան դրամը։ Հա դու քաղցրեն չես ուտել։ Ես գնամ ուտել։ Աղի, աղի բաներ, աղի։ Շատ լավ։ Շարունակենք, ես ուտեմ։ Գնաս ուտել։ Եվ ես խոսելը կշարունակեմ։ Անուշլա, ես շատ քաղցրեն չեմ ուտել, քիդե հուրին։ Արավել որ հիմա վերջերս լման քաղցրեն չեմ ուտել, որ նամանավանդ այսօրս որովհետև ուզենք չուզենք երբեմն կստիպինք ոչ թե միան քաղցրեն ուրի, այլ շատ համով ճաշեր եւ ասպորի փոշադավելի մեծ։ Գիտես որ ախորժակը քիշերվա ճաշերում, չէ՞։
Çatla ben basırma malı. Arabe lamsun hingi şer bakar şer. Terzunun tuni. Papa. Şaşerun yok diye terzunun ka. Ben kima bir dansın ki bir basırma mano. Tarçal mer ne virado asadı çu neren mek ne sireliner. Yev mezi yergu gıdron dıva yurakan çüre 50 dolar arjekov. Uremen ben kertan desnenk. Կնում ընողներուն է ծրուցենք կիչմը և անշուշտ մրցում խաղին իրենց մասնակցությունը եթե գրծան պերել, նվեր գշային։ Ինպես ասինք, բաստրման մանոնց երլիներ երբու կդրոն դրամատրած է մեր ունգնցիրներուն յուրական չուրը 50 դոլար։ Մեր բաշտոնագիցն էլ հոս է եղեր։ Նայեցեք ով հոս է։ Սալպի ինչպես է։ Լավ, ուրիտուն ինչպես է, սպարեմ։ Սալպին ասել, անոնք որոնք չեն ճաճար, Սալպին հայդակիր գրնալա մի անցայնով գճանչնան, Քրական Անտաստան հայդակիրը սիրելիներ, Քրական Անտաստան այս, նոր են իրար անցուցի, Քրական Անտաստան հայդակիրը Սալպին կներգայացրի, ավասիկ Սալպին սիրելիներ. Բարև սիրելիներ, ինչպես եք։ Մենք լավ ենք, քնումի վերջին օրը։ Այո, այսօր եկած ենք իչմը բդույտ, իչմը քնում, այո, այո։ Բարելույս Սալպին։ Բարելույս Սալպին։ Լավ դարիներ նա։ Ինչպես էր դարին։ Բավական լավ, խջողված, քիչմը տաս, քիչմը կործ, քիչմը Քրական Անտաստանի պատրաստություն և գխոստանանք, որ միշտ նորություններ կան վստահ։ Անջարը ինչպես է։ Հիմա ներգայացիչն ես Անջարի ես։ Շատ լավ, գսպասենք, որ դուք ալ հոն կաք և միասին հոն զրույց ունենանք, բդույդ ունենանք, գարձեմ բավական ջող հայդակիր մնալ կարելի է սպրել։ Հաջողություն, շնորհավոր նոր տարի։ Անպայման կտեսնենք ստուդիոյին մեջ։ Այո, այո, ստուդիոներեն մեջ։ Տեսեք, որքան խջողված է Բաստրմա Մանոյին մոտ սիրելիներ։ Կարծեմ մը պիտի չուզեն այս բաժինը մրցումի մասնակցի։ Լեսնենք, ովքեր գպապակին մրցումին մասնակցին։ Ես Քերամնին լեցուն։ Այո, պիտի չուզեն, որովհետև տեսնենք, ովքեր գուզեն մասնակցի։ Ուզես մտնել։ Գրնանք հասնիլ։ Չեմ գիտե, եթե գրնանք հասնիլ։ Չատ լավ, գարձեմ շատ խջողված է։ Եգեք այսպես թարնանք, ճակիվտ երտանք։ Չատ լավ, թարնանք, ճակիվտի գոմ երտանք։ Մենք նշարունակենք սիրելիներ, տակավին այնպես որ նվեր ունինք սիրելիներ 50 դոլար արժողությամբ Բաստրմա Մանոյին կողմ է դրամատրված, անոնք որոնք կպապակին այդ նվերը ստանալ, գրնան մասնակցին։ Բարի լույս նա։ Բարի լույս։ Ինչպես է։ Ինչպես է։ Բարք գիրոչ լա։ Մեր անունը։ Ժորժ։ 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 Այո։ Շատ լավ։ Ժորժ, ինչ պիտ մաղթես կալ դարվան համար։ Ավելի լավ դարիներով։ Այո, ավելի լավ դարիներ։ Հարցում հարցնե։ Այո։ Շատ լավ։ Այո։ Կանադայի մայրաքաղաքը գիտեք ինչ է։ Տորոնտո։ Ոչ, Օտավա։ Օտավա։ Ճիշտ, ճիշտ։ Ավելի։ Գշահիկ ուրեմն նվեր, համեցեք։ Ռեստորան Ապեին Կովեն, մեկ սանդուիչ և զովացուցիչ։ Զովացուցիչ։ Զատարտ զովացուցիչ։ Մերսի, մերսի, մերսի։ Անուշներ, բարի դարի լավ։ Շնորհակալություն։ Քալենք մենք, շատ լավ։ Պալատային։ Մենք կշարունակենք մեր բդույտը սիրելիներ, Բուրճամուտի մեջ։ Եվ անոնք որոնք կպապակին մեր մրցում խաղին մասնակցիր, գրնան կտնել մեզ, մենք ուրենք, այո, Հանասարկիսյանի մուտքին, դակտր Կավկան, այո, ավասի հրաբարակ կհասնինք հարկելի ագնցիրներ, դուքալ միացեք մեզի, որպեսի ձեր մասնակցությունը կերեք մեր այսօրվան մրցում խաղին։ Այո, գրնաս մասնակցիր, անշուշտ գրնաս մասնակցիր։ Ինչ է անունդ։ Բոլ։ Մագանունը։ Մինաս։ Բոլ, Մինաս։ Այո։ Բոլ որ դպրոցի դասում։ Հայաս, բոլ։ Որ տասարանն ես։ Որ տասարանն ես։ Չորրորդ տասարանն է։ Դուն հանելու կսիրես։ Այո։ Լավ։ Գլոր եմ, կնտակ չեմ։ Գարմիր այդեր ունիմ, տեղց չեմ։ Քաղցր եմ, մեղր չեմ։ Բդուղ են օր եմ։ Բդուղ։ Գարմիր բդուղ ուրիշ։ Այո, խացնես կուտես։ Խ։ Խնձոր։ Խնձոր։ Աբրիս, աբրիս։ Ինչ մի դսես նոր դարվան արիտով մեր ունգնցիրներուն։ Բարի նոր դարի է Սուրբ ծնունդ։ Ինչ լավ, բարի նոր դարիս, այսալ կունվերը դրիքի սել հաստատության գոմ է դրամատրված։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Շատ լավ։
Ինչ լավ է փոքրիկներով բերնեմ լսել այս մախտանքները, իսկապես ես իրենց անմեղությունը արդեն հույս կներ շնչե, որ գիտես, որ այսպես եթե իրենց կողմը լսես, գիտես, քանի տարին ավելի լավ գիտի, մենք բոլոր հայ մանուկներուն, Լիբանանի մանուկներուն, բոլորին անգասկաց, պիտի մախտենք բարի ապահով մանկություն, հատկապես ինչ որ գբադահի այս օրերուն, մեր մախտանքը պիտի լավ ապահով ըլլան բոլոր փոքրիկները. Շատ լավ, Կևոն, զգուշությամբ մենք առաջ կգնանք, Կևո, գներես, շատ լավ, գամաց. Մենք արդեն գասնինք ճակիրտ, ճակիրտը մեր դարիներու սենք Բարեգամ ռադիոգայանի ծանոցով դա ռադիոգայանի, Բարեգամ գսենք, որովհետև իսկապես դարիները մեր բոլոր հայտակիրներուն, մեր ծանոցումներուն. Շատ լավ, մենք տեսնենք ովքեր գուզեն նվեր շահիլ այսօր։ Նախ բարի լույսս ենք, բարի գեսօր, բարի գեսօր, անուշներ, անուշներ, մենք հասանք, միրի մրցում խաղը միտ մասնակցի, ուր եք աղջիկներ, հոսեն, ուր եք հավաքվեցեք, շատ լավ, հանելուկ, բարձրահասակ եմ, երբ երիտասարդ եմ, կարճահասակ եմ, երբ մեծ եմ, մարդ Արարածը, Մեկադասը, Արարգայի մասին, Մեկադա, պամնասե, որ օգնեմ իրեն, բարձրահասակ եմ, դես պատասխանը, երգար եմ, երբ որ երիտասարդ եմ, կարճ եմ, երբ որ մեծ եմ, համը որ գվարես նախ, սկիզբել մո, ինքը գշահինը վերի, մայրեն ուրիշ արծում գարծունենք, երկուր ուրիշ արծում, կեզի այդպես առանցնը վերի բիչը, մի նայի, մեր մարնի մեջ քանի հատ ոսկոր գաքի դես, երեք հարյուր, գեցիր, գամ հարյուր, գամ 50, գամ 206 ոսկոր, ով ուրիշ պիտի մասնակցի, ով գուզե մասնակցի եկեք, ուր է, միրեի, ուր ես, թալարը հոս է, բարև, ամունըտ, միրեի, միրեիք այն դարեկան ես, դասնութը, հարցում ունիք կեզի բադրաշտես, տուն հարցում, այդ հարցումը կիչ առաջվան, շատ գարև, երիտասարդ աղջիկ մգա, որ իր գոշիկին մեկադը, գիշերվան ժամը 12-ին, բալադի մեծ ծկած և կացած։ Սինդրելլա։ Ահաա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 ա
Ինչ գեղեցիկ կակված է։ Ինչ հարցում հարցնենք։ Ինչ հարցում հարցնենք։ Դուք գիտես մեր դրոշակին քույները Հայաստանի։ Քույները ասեմ։ Դարմիր Դավիթ Նարնչակ։ Աբրի։ Շնորհորն բերի, ինչ գիտես։ Ինչ գիտես։ Նոր դարվան արիտով։ Հապինույի շնորհորն նոր տարի։ Եվ սուրձանուն, շնորհակալություն։ Բաս է բաբա ինքով։ Ով իտ մասնակցի աղջիկներ ուր եք։ Հաջախորդներ են մեկը, եթե գուզեն մասնակցի նաև։ Ով գը պապակի։ Հարցերինիս էլ է դեղացի են։ Հարցը գա, նոր են գրնան մասնակցիլ։ Ով գուզե մասնակցիլ մեր մրցում խաղին։ Բոնժուր։ Գնադ ալեյքոն ավաշի։ Գնադ ալեյքոն, հապի նույ իր։ Մեն սոտվան, սոտլ իզալ արմանի է։ Նախնա ժեին ամեն ռաբի հլալա, բատ նա նսալիք սուալ, բատ ջեովի։ Է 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 You know all the princesses? Tarfion Kelon? Mishkelon. Mishkelon? Tayeb. Which one lived with small people? Which one? Which princess lived in the forest? They had seven dwarfs. Seven dwarfs. Yes! Say it. Yalla, say it. Snow White. Snow White! This is your gift. Thank you.
Happy New Year. Happy New Year. Bize masnaktı. Yeguranışık. Thank you. Anunat? Karistin. Maganunat? Dilenyan. Dilenyan. La. Tunki desat işhanoyin vor kınatsav. İnce anuna? İşhanoyin vor kınatsav. İnç kısengiren anunu ince? Gan. La uriş artı martinem kesin. Gagat babayın kodin inç kuyne? Garmir. Gagat babayın kodin garmir e? Hakustu garmir e. Hakustu garmir e. Kodin inç kuyne? Sev. Sev e. Abris. Uramme. Uriş ol bidim astakçı. İnç bilese? Si. Sirov. Sirov anışık. Sirov. Sirov. Şartlak. Ol bidim astakçı uriş. Hay. Uzak masnakçı ver mi tüm kağın? Ure akçıgı. Ganç etsek var masnakçı. Ay ure mer o bidi masnakçı. Pare. Anunat? Leticia Halacan. Leticia kani dare ganes? İna. İna dare gan. Ես քեզ եթե ասեմ ինձ աս դարով երգիրի մանունը Ինչ երգա Սուրիա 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 շատլա Մենդո վերգստանաս Ինչ պիտի մախտես նոր դարվան արիտո Մերսի շատ Այո ինչ փիցես շնորհավոր Նոր դարի եւ սուրբ ծնունդ Աբրիս շնորհավոր նոր դարի եւ սուրբ ծնունդ Ուրիշով գուզե մասնակցիլ մեր մրցում խաղին Այլապես մենք ելն ենք շատ լավ։ Շնորհավոր նոր դարի եւ սուրբ ծնունդ։ Մենք ելանք ճակիտ հաստատուտենեն ուր ուղի։ Դեպի Արաքսի գոմիդ։ Այո, փորձենք Արաքս մտնել նորեն։ Ցերի ունգենցիրներ եւ արգենցիրներ ինչպես կնկատեք մեծ ծիվով նվերներ կփաժնենք մեր ունգենցիրներուն։ Անոք որոնք միանան մեզի, մենք ավասի քրավարագին կովն ենք սիրելիներ, եգեք մասնակցեցեք շատ թյուրին հարցումներ են, մեր նպատակը ուրախացնել է, մեր նպատակը նվերներ պաշնել է, և այսպես սերտ ընկերում վրա կիչմը շվիտ, որովհետև հասկնալի է, որ կոլորիս համար գնալ այս տարվա մեջ դժվարություններ, նեղություններ շատ եղան, և դարին, երբ որ կպագենք կվերջանա դարին, բարդա մեր միտքը գուկա ամեն տեսակ դժվարություն, նեղություն, չէ, Եկեք ադոնք ցկենք 2023 տարվան մեջ հետը Թողդանի եւ մենք թիմավորենք նոր տարի նոր մաքուր լավադես սրդով լավադեսությամբ եւ մաքուր սրդով, չէ՞։ Դրես ամենակարևորը 2023-ի ամեն վատ բաները որ պատահած են, պետք է ցկենք 2023 եւ նաեւ 2024-ին եւ ամենակարևորը եթե մեգեմը նեղված ենք տարիները, նույնիսկ եթե մեկ ժամ առաջ նախնդրաբար այսօր իսկ 2024-ը չընդունած խոսինք հետերնին մեր ամդություն խնդրենք նույնիսկ եթե սխալը մենք չենք կրած նախնդրաբար այսօր իսկ ինչ որ այսպես ձանր բաներ կան դանդիկներում մեջ նամանավանդ այսօր մեդեն եւ 2024-ը ընդունին ավելի ուրախ մթնոլորտի մեջ շատ լավ ես ալ գմիանամ բաշնագիցս այս երիներ այսօր արիտ է գտածեմ բոլորը դալ նստիկ եւ մտածեք ձեր ըրացներում ասած հաշվարտարմը թողելա ցեզի համար դարե վերջին նաեւ ամենակարևորը ինչպես ասինք ոչ մեկ ող նախանց վրեժ խնդրություն ինչ որ ունիք ձեր սրդերում մեջ այսօր տոտապեցեք ցկեցեք 2023-ը հետը դանի եւ մենք խոսինք մեր բարև ինչպես եք ձեր անունը Զոհարաբ Լավ, բարո Զորաբ, ի՞նչ մախտանքներ ունիք նախ նոր դարվան արիտով։ Ես առողջություն ուրիշ բան չեմ ուզում։ Ուրիշ բան չեմ ուզում։ Առողջություն։ Գնամ հարցում արցնել ցեզի։ Ոճի գնե վրացանը։ Մարզական արցում։ Լավ եք մարզական գեդեվիկ ֆուտբոլ։ Գեդե։ Լավ։ Այս տարի ով ամենաշատ գոլը նշանակ, այսինքն 2023 թվականին ով ամենաշատ գոլ նշանակած է։ Իմ գարզիկով Մեսին է։ Իմ գարզիկով սա Ռոնալդոն է։ Չեմ սիրել Ռոնալդոն։ Հիմա չես սիրել ուրիշ բան։ Մեսին։ Մենասին։ Բայց Մեսին չէ։ Գեռնալ Հալանդը կամ Ռոնալդոն։ Ես Հալանդը կսեմ։ Ես կսեմ Ռոնալդոն։ Միշտ Հալանդ։ Ես Մեսին կսեմ։ Մեսին չէ։ Բայց Մեսին չէ։ Մեսին չէ։ Դինացնե դու ինձ։ Դրի չեն է Մեսին չի գա։ Երկու հավանական գուտակ որ քեզ Ռոնալդո կամ Հալանդ։
Halen. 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 Halen de naçı. Halen de naçı. Bu aç, halen de naçı. Ronaldo ne? Şat lav, mek de beş ayet snek ver ungan çiğni şuagal çoğun. Mersin şat, şuagal en. Pari ye gal. Şat lav, pari dari. Gişaruna genk. Ma mek kome diravun kaloner. Usat tırna. Diravun kaloner. İnk Messi. Ye por Messi, Messi ye. Avo inç beses, şnavor nor dari. Նման ավես, նման ավես։ Մախտներ ունիս, որ դարվան արիտո։ Գմախտեն պոլոր հայությունը ուրախըլա, գհուսամ, որ ավերի լավ դարիմը գունենանք 2024-ը։ Այս է մեր պարեմ աղթությունները։ Արի դարի կեզի ալվես։ Նման ավես, նման ավես։ Անցնենք Դեսեք ժողովումը Բուրչամուդի սիրելիներ այսօր դեկտեմբեր 31 է եւ ժողովուրդը փողոցն է վերջին քնումները անելու չէ եւ աղմուկը Բուրչամուդի եւ ժողովումը Բուրչամուդի այո ամենայն անուշությամբ հարազատությամբ եւ բարարամինա փարիլույսս էին շնորհավոր նոր դարի լավ դարիներ ուրախ օրեր առողջ ուրախ օրեր բոլորին բոլորիս բոլորիս եւ բանացային հարաշտիմություն եւ միշտ հարատեվերել արամ արակ հարցում մարտեմ չիտակ պատասխանի արակ մնվերը դար եւ ասե որ առաջին նվերը ստացա արդեն կան պապայան 2024 թվականին բողոմիական խաղերը որ քաղաքը դիտելա ֆրանսա պարիզ վերջացավ վերջացավ շատ արակ էսիկես արակ հարցում արակ պատասխան եւ արակ եղավ նվերն Ժորժինա Ժորժինա մենք ուրիշի դեր եկեմ գոմես օքեյ հաճոր դասը հաճոր եմ ուրիշ գոմես եղավ լավ դարիներ լավ օրեր նմանաբես շատ լավ անցնենք այո կևոն դեսը մի աջաբարեք մենք կաջաբարենք գամած Իչ կսենք Բուրչամուդի մասին գխոսենք։ Խոսենք Բուրչամուդի խճողումը, ցայները, աղմուկը, ասե Բուրչամուդը։ Ասե Բուրչամուդը։ Բուրչամուդը։ Այսպես է։ Անոնք որոնք գիտեն Բուրչամուդը, գիտեն որ խճողում պետք է, լավ պետք է ցայնը լա, աղմուկը լա, ասե։ Եվ ժողովուրդով լեցուն, որովհետև իսկապես Տագավին մենք կսենք հիպանանահայության սիրտն է, չէ՞, Բուրչամուդը։ Ինչու՞ չէ նաև սպիրտայության, որովհետև անոնք որոնք քուսենք հետևին դիպանանեն կացածեն վստահապար պիտի ուզեն տեսնել Բուրչամուդը մանավանդ այսօր տեսեք իր խանութներով, իր ժողովուրդով, անոնք որոնք փողոցն են արդեն իրենց վերջին քնումները գնեն։ Եվ մենք Վարդան Պետրոսյանն ա պիտսել 3 տրական մության թելերով։ Այնքան գսիրե։ Այնքան գսիրե եւ այնքան գնկարեր։ Տեև մենք այլևս շփվել չենք, այո։ Ամեն ինչ հասավորվեցավ։ Շատ լավ, մենք արաքս մտանք նորեն սիրելիներ։ Անկամ եւս սրույցներ ունենալու, տեսնենք եթե կան ունգենցիրներ, որոնք կմիանան մեզի, կմասնակցին մեր մրցում խաղին եւ նվերներ կշահին։ Շնորհակալություն մեր բոլոր նվիրատու հաստատություններուս եւ հետագավին մեր կով մեծ տիպով նվերներ կան։ Եթե գպապակիկ մենք դեր հոսենք Բուրչամուտ այցելեցեք մեզի։ Թյուրինը գտնելը սիրելիներ, Վարդանը եւ ուրին դժվար չեք գտնել։ Թյուրինը գտնեք մեզ այստեղ։ Մենք Վարդանը շիդագը այո։ Այդքան դժվար չեք։ Դժվար չեք։ Երևի գտնեք։ Շատ լավ, մենք տեսնենք, այո, դիմացանցնենք։ Դիմացանցնենք։ Բայցուցի կան հոսքսանք, բայցուցի։ Ասենք որ անոնք որոնք չեն գիտեր լիբանանի սիրելիներ սովորության մաս կգազմե նոր տարվա օրը բայցուցիկ բայցեցնելը այնպես որ քիչ է շատ պիտի լսեք ավելի ուշ ավելի ուշ սիրելիներ ես ուղի հիմա կմտածեի խանութներուն անունները կգարցայի օրինավոր մշակույթ մգա Բուրչամուդի մեջ խանութներու անունները լինիս մշակույթի մաս կգազմե ասենք երբ որ նույնիս ամերիկա երթաս հայրու հետ տեսնելիս որոնք կոնե մեկ անգամ Բուրչամուտ եկած են, քեզի խանութներով անուններ գտնան, դալ առաջինը արաք սկսեն քեզի, արաք սպողոցը լսեն, իլ մշակույթ մնե արաք սպողոցը։ Վստահապար, վստահապար, և սիրելիներ, դուք ալ գրնակ միանալ մեզի և ձեր մասնակցությունը բերել մեր այս երման մրցում խաղին։ Ես հաճախորդ մարդ եմ որցացի։ Շատ լավ, երթանքով է։ Հաճախորդ եմ որցացի, մեր լավ, շատ լավ ունեցիրները, որ առավոտյան գանուխ ժամերեն արդեն կսկսի մեզի մետի գնել, այսօր անցնապես ծանոթանանք եթե մենք երբեմն գսենք հակոբը հակոբը բարև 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 ինչպես է լավ մեծ դուք ինչպես եք մենք լավ ենք իսկ նոր դարվան արիտով ի՞նչ մաղթանք ունենք
Նախ շնորհավոր եմ բոլոր նորդարին եւ գմախտեմ իրենց լավ դարերը ուրախ տա։ Ուզեմ միշտ մանացային իր արդվա բարև հայրակրով միշտ ավելի ցարքան, այսինքն ավելի մեծ ժամդա, քիչմ ավելի երկարի։ Այո, այո։ Լսես, դիդեր կերգալ։ Որտե՞ղ գիշնանք մեկ ժամ միամտի կնենք, ով է ու գալի գանո քսիս դոր։ Հա, ինքս։ Եվ ուրախ մեր Արցախի համար Արցախի ծապակները չմոռնանք, լավ դարիմը լա եւ աս նեղ որերեն հերո մնանք։ Հակոբին գաղանդ գանուխ երեն կոնե, գաղանդ բաբան իր գանուխ կոնե, կիշեր ժամը 12-ում փոշի սպասե։ Հարցում բիտ հարցում էի։ Ամեն։ Գարմիր եւ գաբույտ քույները, եթե միացնես, ինչ քույն կստանաս։ Գարմիրը։ Գարմիրը գաբույտը միացուր, ինչ քույն կլա։ Սևի վրա գզարնի, իշմը, այդ հոկոցները քույն աղջիկները։ Ոչ այդպես չէ։ Քույներն քիչ մերեմ ես, սորի։ Մտածեմ եկա, գարմիրը գաբույտը միացավ, մեկ քույն մի դիդա։ Մայով գսկսի։ Մանիշա գաբույտ։ Մանիշա գաբույտ։ Ես դեսամ չես գիտсан։ Վարտանը լան եկեցնանք չի։ Շատ լավ, դերգը շահի, կմա մեր բաշոնագիցը մտած է զիցեր նվերը։ Խոս փոքրիկներ կան։ Մանիշա վարտան, վարտանը շնորհակալություն մի լայնեմ։ Մեր երեկվա թատրոնը, որ ռինգ ինքներ մեր այսինքն որ թեմատիկությունը մարտան քեզի հասած երկար կյանք եւ առողջություն։ Մերսի շատացեր։ Քեզի աշնաբոր նոր դարի։ Բարե։ Ձեր անունը Հարութ Դանիել Նորի։ Ուր եղբայր։ Քանի դարեկան ես դու։ Ես 10, 11 մի տարնամ։ 11 մի տարնամ։ Ես 7-ը 8-ը մի տարնամ։ 7-ը շատ կարևոր թվականներն են։ Այո, իսկուն։ 4 տարեկան, 4 ասկան։ Ասկան։ Նոր գաղտնի 4 ծածա։ 4 եղավ, 4 տարեկան եղավ։ Լավ հարցում ունի՞ս դուն։ Ես հարցում ունիմ։ Գտնանք հարցն են, այո։ Շատ լավ։ Մենք հարցումի հարցնենք ցեզ, երեքդ միասին գնանք մտածել եւ պատասխանել եւ նվեր գշանք, լավ։ Սանտա Կլոզը գիտեք։ Այո։ Սանտա Կլոզին հայրենը ինչ է։ Սուրբ։ Նյով գսսի։ Չէ։ Նյով գսսնի։ Նիկոլաս, Աբրի, Սեն Նիկոլաուսն է։ Մենք նվերներ տանք։ Ինչ ունին կովերնիս։ Այ։ Ասի գուտանք ցեզի, երբակ նախաճաշ կնեք մամային հետ։ Շնորհակալություն։ Մեր մամային սպասեցեք, մաման եկավ արդեն։ Մաման եկավ արդեն։ Այո։ Եղավ, հաջողություն։ Շնորհակալություն։ Ամենք այսպես պիտի երթայինք։ Շատ լավ, գշարունակենք։ Վարդան։ Շատ լավ։ Մարկարյան Ջուվելերիա լայցել ենք, որովհետև մենք ծանոցում կանցնենք, չէ՞, Մարկարյան Ջուվելերիին, Վարդան։ Բարև։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Մենք վանացայինեն եկանք։ Նահնա մնալ իզալ արմանի սոուտվան։ بس بدنا نقول ميرسي ونعيط فون بعرف لا تو كيك جنريك انت فاسه اي فايت يا ساجا خوتم لا دارين انت غلا غابيلي لا غابيلي لا منك هاتنر غاتسنك مر اونغنتيرن يم نبر دي شاي هاتو هاتنن كيدك من كريستوناي تشون هورت واغانين اتشاب تشام كيدرتش لا يريك تو باغ يرغو تو واغان دا مندرتش يريك هارمك Երեք այլ մեկը լալույա։ Մորցած եմ փայտի։ Այո, մորցական օրերը մորցել։ Շատ լավ, շատ լավ։ Նվեր գշայի մեր շատ լավ։ Ավասի։ Ռեստորան Ապոն, ցեզի մեկ սանդվիչ, մեկ զովացուցիչ։ Շնորհակալ նոր դարի, Happy New Year, thank you։ Շատ լավ սենը, մենք տակավին առաջ ենք այցելեցինք Մարկարյան Ջուվելերի։ Շատ լավ։ Գշարունակենք, եկեք հոս հոս սրույց ունենանք, տեսնենք։ Բարի նույնս։ Ինչպես եք, մենք վանացայինեն ենք։ Ինչու՞։ Եկուր, եկուր, եկուր։ Ուր գպախիք, ուր պախուստ կուտակ։ Փախուստ կուտամ մեզ, մեջ են ուզեր մեզի միանալ։ Գլասանք հերու մնակ մեզ մե վանացայինեն։ Լավ, ուրեմն եկեք այսպես, կոնե մախտանքս եք, ամոտ բան չէ։
բոլոր հայերուն առողջ եւ հաջող տարի մեկ բախտենք բոլորին ալ։ Շնորհակալություն նմանապես։ Շատ լավ։ Չարունակենք մեր բդույտը, մենք իդ արաքս հասանք։ Իդես մշակույթի մասին կխոսեի արաքսի, ամենակարևոր մշակույթները մեկն ալ սուրճի բզդիկ ասկիոսներն է, որ մենք արաքսի մեջ ունենանք եւ մտնոլորտը, որ կստեղծվի սուրճի այս խանութները, նայե։ Նայե մտնոլորտը։ Բարև դղակ։ Բարի լույս։ Շնորհակալ նոր տարի, ձեր մաղթանքները։ Ինչպես է այսօրվա համար ուրախ եմ։ Կաղ չենք գիտեր, կալ դարի ինչ միտակ չենք գիտեր։ Պիտի մտածեք, որ լավադես մի դլանք չէ, լավադես ենք։ Այսօրվեն ես սկսյալ լավադես ենք, իշալլա անանք ըլլա լավադես ըլլա կալ դարին։ Իսկ ընդհարապես մախտանքս առաջին անգամ առողջություն ուզեմ։ Երկրորդ գործի աջակցություն թող հանդարտի աս քաղաքի ապտակնաբը թող հանդարտի, որ ամեն մարդ գիտնա ինչ կնեղոր, ինչ կլագոր։ Եվ մերսի ձեզի, լավ տարիներ ձեր բոլորին։ Շնորհակալություն։ Դղատ մեկը գուզե մասնակցիլ մրցում խաղին։ Ով գուզե մասնակցիլ մրցում խաղին։ Նվերներ գշայի։ Ինչ ամուրի մտնոլոր ծիրելին է։ Բարև, ինչպես եք, ձեր մաստակները նոր տարվան արիտով։ Ինչպես եք ես իրանի, ինչալա լավը լա, ադիկակ սպասեք, որ լավատես ենք, լավատես ենք ամեն ինչ, նայով, Ինչալա նադալեքում, բսահա վալ ավիտ, կուն սնի ասամ են սնի լի ռահատ ալլա։ Ինչալա ես։ Ու والعانه بتحبها يا رب تسلم ميرسي شاطر يعني ما بعرف شو بدي մենք դագավին արաքս փողոց գտնվինք սիրելիներ, կսրուցենք մեր հայորդիներուն հետ, նվերներ կշահին։ Ուսամ դուք այս գիշեր սենել ձեր հարազատներով եք, ընտանիքով միասին և անշուշտ լավադեսությամբ չմոռնանք մեր ավանդությունները, մեր սովորությունները, կարելի եղած չափով սիրելներ, կարելի եղած չափով, պայման չէ, բոլորը գիրարկենք, բայց կարելի եղած չափով։ Բարև, ինչպես է։ Մեր մաշնագիտ ծևակը չուզեր ելնել։ Մեր մաշնագիտ ծևոս է, այո, մի չուզեր ելնել, գիտեմ, բարև։ Դուք ան նվիրադու հաստատություն եք մեզի, մախտանք պիտի չուզեք, մախտանք։ Մախտանք, մախտանք, արդեն ենք ով գա հոս, ուրիշ որու հետ կրնանք զրուցել, կիչ մարջ է վերտանք։ Բարև, ուզեք մասնակցիլ մեր մրցում խաղին։ Ժողովուրդը, այո, ժողովուրդը սպաղած է և աջաբարանոք աջիս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարև, ուրի։ Աջան։ Այո, ավորի։ Միան շատ արագ մախտանք մը, եթե վանացային ունիք, ընտանուր կալ դարվա համար։ Ինչ մախտանք ունիք։ Անուշներ։ Առողջություն։ Ամեն բանի առաջ առողջություն։ Միան դաս։ Միան։ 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 Ձեր գենաց առողջություն, ձեզիան։ Լավ դարի լավ։ Լավություն։ Մենք սիրելիներ քանի մը Վարգյան եւս եւ կփակենք։ Մեր հարցնային նանի ուր ես։ Մենք դագավին արաքս ենք սիրելիներ, անոնք որոնք դուրս են գե դեպին, հույսով եմ որ դուք ալ միացաք մեզի եւ այսպես կվայելեք մտնոլորտը, դարվան վերջին օրվան մտնոլորտը սիրելիներ, դեսեք խանութները բաց են,
իմի չարպսենք ու երեկ շար ավելի խջողված էր չամուրի թաղերը, գիտեք տոնական օրերուն, ամեն մայր, ու կա այստեղ իր կնումները անելու։ Այսօր դիգիները դունը գնլան հուրի, ճաշի պատրաստությամբ սպահված, գրետ է, արաբոդյան գանուղ ժամերենք սկսին ճաշերը պատրաստել, որովհետև գաղանտի ճաշերը չի նման ուրիշ օրերու ճաշերով։ Եվ չեն գալ գրնալ ուտել ուրիշ ժամերով։ Ալոնված չեմ ես զին։ Եվ բարդատրված է եվ 3-4 օրով ես։ Այդ մեկ ինակա չէ։ Չէ։ Բարդատրված է գլաս 3-4 օր ուտել ունաս։ 3-4 օր, եթե մեկ ոչ մեկ շաբաթ։ Մեկ շաբաթ այդ ճաշերը կուտես, ավանդական ճաշերը եւ այդպես է մեր ավանդություններն ալ այդպես է։ Շատ լավ, մենք քանի մվարգյան ալ փակենք մեր այս բաժինը։ Հաստիկ երևի արաքսի վերջավորությունն է փակենք։ Եգուր մախտանք մը։ Ինչ մախտանք ունես։ Ինչպես ենք։ Շատ լավ ենք, շատ լավ ենք։ Ուզեմ նոր դարին լինա ավելի հաջելի, արդյունավետ, վտղապեր դարի մը բոլորիս համար։ Այո։ Համ ուրախ դարի մը էլ։ Շնորհակալություն։ Այստեղ զակոր զարի մը էլ։ Մանավանդ քեզի համար։ Մանավանդ ինձ համար, այո։ Բարյոգում բաճողություն նմանապես։ Մամային էդ միասին։ Միասին։ Մամային էդ միասին։ Մամային։ Մամային էդ միասին։ Ինչ կսես։ Նախանուն ինչ է։ Լորի։ Լորի, որ դրոցը գերտաս։ Եղիշե մանուկյան։ Եղիշե մանուկյան։ Ինչ հարցում եք հարցնենք իրեն։ Իրեն քյուրին հարցում մը։ Քանի դարեկան ես։ 9 դարեկան, ասեմ մեծ աղջիկ եղել ես, մեծնաս ինչ պիտի լաս։ Քոհարարի։ Քոհարարի։ Իմ արդեն մենք ճաշի մասին մի խոսենք։ Ճաշի մասին, այո։ Ճաշի մասին մի խոսենք։ Ինձ իսկ որ երկրի դրոշակին վրա գարմիր գետ կա։ Մեկ հատ մեծ գարմիր գետ։ Ճապեն։ Ճապեն։ Այդ խելացի աղջիկ ես դուն, ապրես, ասա նվերք ես։ Ասիալ գաղանտի կունվերդ։ Կունվերդ։ Բանացայինի գոմեն։ Համը պիտի ես, Happy New Year շնավոր նոր դարի պիտի ես։ Happy New Year, Merry Christmas. Merry Christmas. Շնորհակալություն, բարի դարի ցեզ։ Նմանապես ցեզ, յար, լավ դարի եմ։ Լավ դարի, բաճողություն։ Ինչ լավ, ինչ լավ պատասից հավանական պատասխաններ արի քրինի չունեցանք ասելու, շատ լավ, մենք ելենք արդեն, հիմա մենք ուր ենք, արաքսի ներ թաղերում ենք, դու գիշես Անուշ Ավաջար Սարգսյանը, Անուշ, շատ լավ, Անուշ Ավաջար Սարգսյանի ներքին թաղն ենք, ասալ հիմա պատիսերի արաքսն են սիրելիներ, դեմոն եդևը դենք, այո, Գիտես հիմա պատիսրի օրինակ Սարգսի սիր մշակույթ է առանցի։ Այո, միջև մա թաղի մեջ եթե պիտի ասես, պիտի դեղմը ճշտես, ինչ կսես որ թաղը, կսես անշահաջան Սարգսին դիմացի թաղը, համքովը, հագարակ անոր որ երկար դարիները ոչ չէ արդեն։ Իսկ ուրիշ մշակույթ մնալ բուրգազարն է, բուրգազարն է, առանց բուրգազարին չլար, հրամեցեք բարոնժակ, հրամեցեք, հոնչելը, հոչ մի դիկովս պիտի կար։ Ավասի քրեստո գազարի մուտքին անոնք որոնք չեն գիտեր սիրելիներ։ Ու մեկը դա չի գիտեր դակավին։ Միշտանի է, չէ՞։ Մեկը դա չի գիտեր։ Չմարած կսենք ճակ որ Բուրչամուտի իմ մշակույթ ունի եւ անուններ եւ բուրգարտաս անուններ կա որ մշակույթի հետ կապված է։ Այո։ Նույնիսկ եթե մեկ անգամ արաքս մտածեն կամ Բուրչամուտ եկած են անուններ կա որ կմնա, որոնք մեկը դա բուրգազարն է։ Ռեստո գազար չեղած, բուրգազարն է, հետո ռեստո գազար ասարին, չէ՞։ Այո, պատմություն է։ Այս գազարը օյոտանս նոյ քոյադեվեգո Մենք այդ նոր սերունդ իմա Բուրչամուտի եւ զատ դեղ ունի։ Ինձ համար գսեմ Բուրչամուտը սերկության դեղ է։ Օգուս է դեմ կալ տողկա, պես մենք այդպես նացենք, դե Բուրչամը մեջ ենք, կոյա դեղ ենք կոր։ Այդպես է։ Իսի դարի մնե 2023-ը։ Լավ է, պարկաստո, սենք դժվալ չուն ամեն մատ ունեցավ, միան մենք չեինք, բայց ինչ-որ անունը լայբան կոյա դեղ կայս, որ դեղ մգասնես։ Դժվար է ամեն մատու։ Ամեն մատու։ Իփանի գացություն է։ Շատ եթե ուշ ծեր գոսի, բայց հարգած ամեն ինչ լավ ենք։ Քան բու չամի մեջ ենք դեր լավ ենք անցնենք։ Ով գուզե մասնակցի մրցում խաղի։ Հաջախոտները մեկ Անտոնի։ Մրցում խաղ նվեր մի չայ, նվեր մի չայ։ Եգուր։ Նվեր մի չայ։ Նվեր գա, եգուր։ Արանց նվեր։ Եգուր։ Նվեր մի չայ։
շատ ծյուրին հարցում է։ Ես գոքնեմ ալ հավանական հարցումներով։ Գիտես, ամենաշատ բնակչություն ունեցող երկիրը որ մեկ երկիրն է։ Չինաստան կամ Հնդկաստան։ Ահա Չինաստան։ Հա՞։ Փոխե, երկու փոխե։ Իրավ Հնդկաստան։ Հնդկաստան, այս տարի Հնդկաստանի եղավ։ Իրավ Հնդկաստան։ Իրավ Հնդկաստան։ Այո։ Մերսի շատ։ Ձերն վերը շնորհակալություն։ Շնորհ նոր դարի մաղթանքներդ։ Եգող դավի ամենամա առողջ հաջող դավի էլա ման բանց այն անցնանք ազ մին համար առողջություն։ Շնորհակալություն։ Նմանաբես, նմանաբես բարի դարի։ Ուրիշ մասնագից մնալուն ինք։ Այո, գամաց։ Շատ լավ բարի։ Անունը։ Անտոնի։ Մագան։ Մաքսուտյան։ Մաքսուտյան։ Աշրջան ենես։ Մսակեն։ Մսակեն։ Ինչ գործով գսպաղիս։ Տեղերուշկիա։ Տեղերուն գերության մեջ շատ լավ։ Հարցում ունի՞ս Վարդան իրեն։ Այո, ունիմ, աշուշտ ունիմ հարցում։ Շատ լավ։ Որ մեկ խումբը ֆուտբոլի, ֆուտբոլ նախ երդեվիս թե չէ։ Հասած։ Հա։ Լավ։ Ինչ մտյուրում պետք է լա, որ խումբը ամենաշատ Champions League շահած է։ Մամորը դեր շատ կսիրեմ, Real Madrid, չդա Real Madrid։ Ու ոն դիմաց նայեց, ու խոսում է շարժ, գլուխը գշարժ։ Բայց Bayern Munich-ի չէ, հոնի արծը։ Ինքը ոչ էլ Arsenal-ն է, իրավ ֆուտբոլ է Bayern Munich-ն չէ, ես։ Կասելու խումբը չի դնա։ Շնորհավոր եմ լա։ Մաղթանքներ ինչ ունես։ Մաղթանքներ։ Լիպանանը գտուցրան ավելի լավ լա։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Շնորհ նոր տարի։ Այ։ Ու Եգոր Անուշիկ, Եգոր։ Անունը։ Աննա Մարիա Ղազար։ Աննա Մարիա։ Աննա Մարիա քանի տարեկան ես։ 10 ես։ 10 ես։ Եսը կարևոր է, չէ՞։ Դու որոշել ես մեծնաս ու չգիննաս։ Ոչ։ Ես որոշել։ Մի քիչ մամաջիկա։ Ագրայ ֆիզիս։ Ադամնապուշ։ Ինչ լավ ադամնապուշ։ Ինչ են նախասիրություններդ։ Գիմնաստիկ, գիմնաստիկ։ Եբարեն։ Ճիշտ ինձիպես։ Ճիշտ այն։ Ճիշտ։ Ես ալ գբարեմ, ես ալ գիմնաստիկ կնեմ։ Լավ, դուն գճանչնաս այդ ամերիկացի գիմնաստիկը, որ օլիմպիական խաղերու ախոյան է, անունը գիտես։ Սիոն գսկսի, Սիմոն։ Սիմոն Բայզին գիտես։ Ոչ, լավ, ես քեզ ուրիշ հարցում արցնեմ։ Հաճույքի ճյուրին ալա։ Դուն ցնաճյուրը գիտես։ Այո։ Խնձորը դանաչեր կամ գարմիր էր տունավոր։ Գարմիր, գարմիր էր, ապրիս, ապրիս, գարմիր խնձոր։ Այսան քունը վերը։ Շնորհակալություն։ Քալենք մենք պետք է այցելենք։ Այո, շատ լավ։ Նախ Մարաշանցնենք ուրեմն։ Անգեյետկը, Գուղվինք Թեբի ռեստորան ապա որբեսի հոնալ։ Մեր ընկերներուն վերշայեցնենք եւ մեր հովանավորին անշուշտ, այսինքն հովանավորներու ցանգեն, ասենք որ ռեստորան Ապոնիևս, որ մեզի մեծ ճիվով նվերներ տվավ, հետ դնասելուց ենք։ Ասենք որ մեր նվիրատվաստատությունները իսկապես գվստահին մեզի, որովհետև գիտեն որ երբ որ ծանոցում գնենք, երբ որ նվերները կփաշնենք, այն ինչ որ գնենք մենք սրդանց կաշխատենք եւ գիտեն որ նաեւ վանացայինը սիրելիներ անշուշտ այն ցայնասպիրի գայան, սպիրկայության Ցայնասպիրի գանը որ կկոյադեվե 37-ը դարի է իվեր հաջորդ տեսակավոր դժվարություններ, չէ՞ որտեն։ Այո, շատ լավ, անցնենք։ Ահա սիկ մենք արաքսեն գտնենք թա։ Բարև։ Արձակյալ։ Ինչ անունդ։ Արամ։ Արամ, միկրոն չեմ, Արամ։ Քանի տարեկան է Արամը։ Մեգուես։ Մեգուես տարեկան։ Բարև։ Բարև ես։ Բարև։ Բոնժուր։ Նվեր բերի դիտակ մենք արամին։ Դիտակ նվեր, ազոր մեկ հատ բարև ես, եթե նվեր դամ։ Բոնժուր։ Ան բարև ես։ Ան բարև ես։ Ան բարև ես։ Միկրոֆոնը դարձ։ Շատ, շատ։ Նվեր գարանտի առաջին նվերը այսօր։ Thank you։ Մերսի։ Կարծեմ մամային նվերը։ Մաման նվերը։ Մերսի սա, մերսի սա։ Մերսի, ասիա մեծ։ Մերսի, ասիս, շնորհ նոր դարի։ Մենք գացինք արաքս տաղեն դեպի Մարաշ, դեպի Մարաշ գերտանք, բարև։ Բարև, բարև։ Ուզեք մասնակցել մեր մրցում խաղին, վեր գշայիք։ Արաբերեն հարցնենք արաբերենում։ Մնացի արաբերեն ալ գհարցնենք, հարց չէ։ Չէ, հայերեն ագրնան գացել, թե թե հարցումը գրնան գացել։ Այո, յուրին հարցում։ Որ երկրի դրոշակին վրա խաչ կա։ Ջորջիա։ Որ եգիտո մեծ Գարմիր։ Գարմիր խաչքա։ Հա, Անգլիա։ Չէ։ Հա։ Ճիշտ խաչ, խաչ։ Խաչ, խաչ։ Խաչ, խաչ։ Ձուր խաչ չէ, ես խաչ, ես։
Tejvar ya hart. Avrupa. Bir Avrupa. Yes Georgia dedim Kaçka varan. Kaçer gabız. Kaçer. Estroşak var bu. İnki kaçe. Vur mu yer gibi aslında. Bağ yer gibi. Şat bağ yer gibi. Bağ yer gibi. Kaçka var. Siyov kıskısı. Ayo siyov kıskısı. Siberya. Çe. Bitmem siyov kıskısı. Siyov kıskısı. Siyov kıskısı. Switzerland. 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 Biz ki kaç ya? Meç kaç, meç kaç. Karagöz biz ki. Kaç ya? Çaycar. Çaycar. Apo mekat sandviç, mekat zobat. Oo, merci, merci şat. Kaç oldu? Entrem, bes inçin merci sezi inç yapan. Bana çayın. Bana çayın. Okey, merci bana çayının. Kaç oldu? Kaç oldu? Kaç oldu? Merci lımana bes sezi ya. Kaleng. Hacakort. Hacakort, Huri. Hacakort. Gamat, gamat. Çıldayı saparım. Anu ne? Anu, Partamyan. Partamyan. Kayın tari ganes? Dasne iner. Dasne iner. Tıbrotu ver çatıcıyır. Hamar saran. Hamar saran. Şatla. Anu, udelik ya sor meç. Udelik ye. Hiçbir şey çay. Ay sor udelik ye veray ham yemince. Lab gezi artım artınım. D, di, darov, yer girme. Ankara'nın Denmark. Avasik ne vermek ezi? Haç oluçun, şavur nordari. Şavur nordari. Men kışaruna genk sireliner. Avasik, met stivov ne verner şahit için çe? Babadan şahit sen artan. Ayo, ayo. Şatla, maraşkı mı nenk? Kal im hayrigiz hanut neyini çayit. Հայրիկս ոչ չէ, բայց հարց։ Հայրիկը դուն է ճաշը։ Չեմ կացել։ Ճաշով կապված է ամեն ինչ որ։ Եվ քեոր կանոն տեսանք կարծեմ մենք ալ։ Չէ, այո։ Լավ, մենք մարաշ կելենք սիրելիներ։ Իչ մոսկե կալենք եւ երթան ճաշարան ապոչե եւ հոնգե մեր փաղումը գնենք այլ։ Այո։ Շատ լավ։ Լվացքի շատ գեղեցիկ աղվոր հոդելավ։ Չէ։ Հասանք Մարաշ սիրելիներ, այս այլ Մարաշը ձեզի։ Անոնք որոնք ուսենք է հետևին դստայն որ ուրախությամբ ահավասիկ շուգան լեցուն են սիրելիներ, մարդիկ իրենց գնումները գնեն։ Լավ սիրելիներ, մենք բարև, ինչպես եք։ Շատ լավ, բարև, ինչպես եք։ Մենք լավ ենք, շնորհ նոր տարի։ Նմանապես։ Ինչ են ձեր մաղթանքները նոր տարի։ Նախ առաջին հերթին մաղթեմ լավ տարիներ բոլորին, Հայաստանին խաղաղություն, Արցախի մեր հողերի հետ վերադառնան, Լիբանանի խաղաղություն, ինչպես նաև բոլոր աշխարհի խաղաղությունը գմաքենք։ Մաղալիցուն։ Խնդրեմ։ Բարի դարի ցեզի, շնորհ դարի։ Հաջողություն։ Ահա սիքսեներ, ասալ կաֆե գարոներ բոլորին ծանոթ։ Ասալ մերսես հալավին։ Անոնք որոնք ծուսեն գեդեվին գարձեն բիդիկիտնան։ Քևոն միան սկշտողլա ինքնա շարժ գա։ Պայտուցիկ է սելնե, մի վախնա, պայտուցիկ է։ Այսօր օրն է բայցուցիկներով։ Եվ գանուղ ժամերեն կսկսի մի ճամ։ Այո, Լիբանանյան սովորությունը ոչ միայն հայկական, այլ բոլոր լիբանանցիները այսօր բայցուցիկ կգնեն, իսկ ժամը 12-ին 3 բարյան մնացած կսկսին բայցուցիկները։ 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 Միան, միան։ Հիմա առայժմ ադիս ենք վարտան բայցուցիկ։ Բարև։ Բարև։ Իսկ ուրգե որ գանցնիս հայերեն երկ կա միշտ։ Այո, ամեն դեղ։ Շատ լավ դեսնենք, այո։ Բարև, ինչպես եք։ Ուզեք խաղ, մրցում խաղի մասնավեր գշայիք։ Նվեր, նվեր, արժեքավոր նվեր։ Տյուրին է, տյուրին։ Տյուրին հարցում։ Շատ, շատ, շատ տյուրին հարցում։ Լավ, նվերը գտեմ, նվերը ուրիշին բիդի տանք բայց։ Ինչու՞։ Ես իմ ուրիշին։ Լավ, ուրիշին գուտ։ Եթե շայինք։ Եթե, բիդի շայիք, բիդի շայիք։
եթե հարցնեմ ցեզի, ուրեմն մայրաքաղաք մը, Ավստրալիա մայրաքաղաքը գիտե՞ս, Սիդնեյ։ Ավստրալիա։ Սիդնեյը սկսի, բայց Սիդնեյն չէ։ Կան Canberra. Canberra. Միշայի դեր բայց մենք ուրիշին ենք դերը։ Շատ լավ, շատ լավ։ Ուզեք մասնակցել մեր մրցում խաղին։ Հարաբե։ Ինադ ալեյկոմ։ Ինադ ալեյկոմ։ Խարև։ Ուզեք մասնակցել մեր մրցում խաղին։ Խարև։ Ինչպե՞ս եք։ Այսօր նշի գորիորդը։ Խարև։ Դարինե։ Նմանապես։ Նմանապես։ Մերսի նմանապես։ Ուզեք մրցում խաղին մասնակցել նվեր խաղին։ Այո, այո, այո։ Ինչու՞ չմասնակցել։ Ինձի մը դարով երգիր մասը։ Մը դարով։ Մալդիվ։ Մալդիվ։ Եղաց։ Նվերը գշահի։ Ինչու՞ի։ Եղու քերս կես, ասկը նշայնի նենց, դես ուրե շայնի նենց։ Այստաղը։ Այստաղի մեջն է։ Օկե, մեջ։ Եղրով խանութը։ Սաբագետ դիր եղուր։ Շնորհ նոր դարի, հեսի նմանապես։ Յալլա, հաջորդը։ Քեզիա, շատ քյուրին հարցումն է։ Քյուրին հարցում։ Քյուրին հարցում։ Բրազիլի տրոշակի վրայի քույները։ Երեք քույր։ Կանանջ, ոն, Եղին։ Այո։ Եվ Գունուսը, որը սարքումը չեմ սիրել։ Չեմ սիրել։ Չի սիրել, որ հիմա եղա։ Կանանջ, Եղին, երբ դու Գունուսը մոմես։ Դա բույդը։ Հելա մայր գոլը։ Ասալ ծերնը վերը։ Մերսի։ Շնորհ նոր դարի։ Շնորհ նոր դարի։ Քեզի մենք ունենք Տագավին երկու արժեքավոր նվերներ, անգեզատ ունենք երկու հատ։ Ունենք Պաստոր Մամանոյին դրամատրած $50 արժողությամբ նվերը։ Այո, սիրելիներ, եւ ունենք Տագավին ճաշարան Ապոն սիրելիներ։ Մենք ճաշարանին հետ կապված հարցումը պիտի հարցնենք, անգոր գտնա 1 կիլո խորոված պիտի շայի։ Մենք Մարաշ ենք։ Շնորհ նոր դարի։ Այսալ Մարաշ փողոցը։ Մենք ուրեմն գովինք տեսի ռեստորան, ապո։ Այո, որպես հիմն նվերը շահեցնենք։ Ինչպես կսենք սիրելիներ, իսկապես հուսով եմ, որ լավ ժամանակ կանցնեք այս գիշերը, քիչ մո պատասխանատու գլակ տուկալ ձեր արարքներուն, հատկապես անոնք, որոնք գիշերը պիտի խմեն սիրելիներ, մենք կսպշացնենք անգամիևս նոր դարի գբադայի, կսպշացնենք գիշերը, եթե չեք կրնար տուկի շարժ վիճակի չեք, ուրիշը թող կշենք շարժը դամ տաքսիով, որպեսի ոչ տուկ ձեր ընտանիքի մեջ ավելակ ձեր զավակներուն, ոչ այլ ուրիշին ընտանիքին, ուրիշին ընտանիքին վաճառմի լակ եւ ուրախությունը դոնական դխրության թող չվերածվի սիրելներ։ Լանք պատասխանատու գարելի եղած չափով, որովհետեւ մեր ցերկն է, այսինքն այս բաժինը կոնե մեր ցերկն է, այդուր համար է, որ գսենք մեր բաժինը անենք անգյանցին, արդեն գսենք միշտ Աստված բահե բահբանե բոլորին ընտանիքները, բոլորին զավակները։ Դուք ացեր երիտասարդներուն այս իմաստով գոչ ուղեցեք, եթե դուրսը պիտի լան պիտի նշեն նոր դարին, կկարծեմ, որ այս գիշեր տաքսի վերադառնալը թող խմեն դեն ամենակարևորը։ Տիվեր կան սերներ, լիպանա կուն հադին այս գիշեր գենթատրեմ նաև հադուկ պամը ըրած կլա, որպեսի տաքսիներով վերադառնան, հադուկ ծրակիր մը գունենա, վնաս չի այդ տրամը ծրելնե, տրամը թողի երթական ձեր երեխան ձեր զավակը պամը ըլա կամ ուրիշին զավակին պամը ըլա։ Այդ է պատճառը, որ մենք միշտ կհանձնարարենք, որ ըսկշությամբ ամեն ինչ։ Մենք ելանք, այսալ աբաժուրն է, աբաժուրը գիտեիր։ Այո։ Անոնք, որոնք չենք գիտեր, անունը այս շրջանի նուգա է սիրելը, ինչու նուգա, կևո մեկ ատարցիր, հո սիրելիներ, նուգաներ, ժամանակի նուգան, պատիսրի նուգա էր, այսինքն գարգանտակ ծախող հանութ էր, դունք ու դարետարցը պարև, շնորհ նոր դարի։ Գոցենք պատիսրի նուգայի մասին։ Պատիսրի նուգայի մասին։ Դունք դարետարցը նուգային գարգանտակով չես տոնած։ Ես ասում եմ, բոլոր դարետարցները։ Գարձեմ, որ բոլոր որոնք նախ մուրճամուդի ասենք բնագի չեղած են անպայման կոնե դարիմը։ Այդ բիստագով գիշես գարգանտակը, բիստագով։ Երկու քույնով նախ գարգանտակ ուներ, այդ մեկն արգի եշեմ, եւ ամենակարևորը միշտ այսօր մենք գիշենք, երբ
ջամփա պիտի ցույց տանք մեր ու մտածեն նուգային խաղը նուգային արջևեն կամ նուգային արջևը եւ այլն այդպես ջամփա եղած է ասենք որ նուգան 20-25 տարի է չգա այո սա այդպես չէ որ նուգան դագավին գա նուգան չգա նույնիսկ անունը չգա բայց դիք ժամանակին ծուտադախտակ մնացած էր այդ մեկն էլ չգա հիմա վերջերս արդեն բայց ասենք որ նուգան դագավին իր բացակայության ներգա է որ ճամուդի Մշակույթի մեջ մարենք ու կարկ մշակույթ, որ ճամուտ մշակույթ։ Այո, այդպես է։ Շատ լավ մնացին մեծ նվերները վարդան, երկու մեծ նվերներ ունին, ադոնք ալ թողշային մեր ունգնցիրները, որպեսի մենք պարև, պարև, ուզեք մասնակցիլ մեր մրցում խաղին։ Շատ լավ, կալենք։ Մենք ուղիղ դեպի ռեստորան Ապոյի թաղը Աստանալ այդպես այդպես գիտեմ եմ արճաշարան Ապոյին թաղը որ շահեցնենք մեր վերջին նվերը երկու նվեր ունինք չէ երկու նվեր առաջինը մեկ Kilo, չէ, չտագեմ։ 1 կիլո խորոված է։ Խորոված է, ճաշարնապոյին կովեն։ Իսկ երկրորդը։ Երկրորդը, ուրեմն բաստերմա մանոն, 50 դոլարի նվեր։ Գնում։ Այո, 50 դոլարի։ Այնպես որ երկու արժեկավոր նվեր նվերներ մնաց։ Խեղճ կեմոյն դե այսօր։ Կեվոն հոգնեցուցի։ Չի փակած, վարձ կգադարեսենք մեր ընկերներում որ հետևից էինք, կեվոր կկամերային վրա։ Ժորժինան Մերեդը, Նենոն, մեր երկու ընկերները, որ հատուկ շնորհակալություն իրենց։ Սարդարաբատ, ասենք ժողովրդային դունեն, ագումպեն, մեզի միացան օգնելու համար։ Հավասիկ երկու ժամի գրեթե։ Երկու ժամ եղավ արդեն։ Ինչ մո բաց։ Մեկ գես։ Հավասիկ, եվ ոնց այնն ալսեցիք սիրելիներ, տեսակ։ Շատ լավ, մենք հասանք արդեն ճաշարան Ապո։ Ավասիկա Մենք պիտի զրուցենք Քևոն ուրե Գնանք կար մենք զրուցենք հետը եւ շնորհակալություն հայտնենք իրեն Տեսնենք հոս ով գուզե նվեր շահի Բարև Մենք վանացայինեն ենք ինչպես եք Մենք մրցում խաղը ազենք նվեր գշահիկ ուզեք մասնակցի Շատ լավ Ուզեք մասնակցիլ մեր մրցում խաղին Ներսնակա Ներսնակա Այո արժեկավոր նվերներ ունինք պիտի բաժնենք եթե կփապակիկ մասնակցիլ Ստերոդին կփապակին Ու ի՞նչ Բավական կփապակին Բարև ի՞նչ անունը դանուշի Լեոնա Օյ աս ի՞նչ գեղեցիկ անուն է Պատատա Լեոնա Պատատաս պատատես է ղերի Պատատես Ուն գերար պատատես գերար քիչ առաջ Այո գերա համով է Այո համով է շատ Քանի դար եկան էս սեմեսի։ Երեք։ Որ դպրոց է գետրացնում Լեոնա։ Ջեմարան։ Ջեմարան։ Ինչ լավ, ինչ լավ Ջեմարան գերտաս։ Լավ, մեզի եթե ասես, քու նախասիրած քարտուն զդ ինչ ինչ կսիրես տուն, մենք քեզ նվեր դիտանք։ Ինչ կտես տուն մամա, տելևիզիոնեն։ Ինչ է։ Դիանա Ռոմա։ Դիանա Ռոմա։ Դիանա Ռոմա։ Հասնում մամանուին նվերը։ Աներ ուջում, աստրան մանույնը, աստեզի նվեր։ Մերսիս է։ 50 ամերիկյան դոլար ուջանք նվեր է, գերտա կնում գնեք և շնավոր նոր դարի ձեզի։ Մերսի, նմանապես, աչողություն։ Շատ լավ, մենք սպասենք Քևոն մինչև դուրս ելել։ Հավականը սպաղված է, սաբ որ հիմա քիչ մի դժվար պիտի լինի մեզ միանալը։ Մենք ունենք դագավին 1 կիլո խորովածը, որ պետք է շահեցնենք այսօր։ Ուզես հետ շարունակենք, հետ դեղմի երթան։ Որքան ժամանակ ուզարդյո։ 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 Ուզարդյո։
Լավ սիրելիներ, անոնք որոնք նոր միացան մեզի, մենք վերջին բաժինը հասավ մեր հաղորդումին, անոնք որոնք միացան, վերներ շահեցան, հատուկ շնորհակալություն մաղթանքներուն, նաև սիրելիներ հատուկ շնորհակալություն մեր բաժանագիտներուն, որոնք միացան մեզի և օժանդակեցին ավասիկ սիրելիներ միանալ մեզի, ճաշարան ապոյի դերը կևորկը, բարև կևորկ, ինչպես ես? Երևի խջոված ես ներսը։ Շատ խջոված եմ։ Մենք շահադուկ ասինք կովըտ կան շնորհակալություն հայտնելու քեզի նվերներուն համար և մաղթանքներ ինչ պիտի լան։ Ինչ պիտի, առողջություն, լավ դարիներ լա։ Ինչալ եկ անչուշ բոլորին համար։ Իսկ քեզի համար 2023 տարին լավ դարի ես։ Լավ դարի ես, առողջություն, լավ դարի ես։ Պարկաստուզ ասենք, այո։ Լավ դարի ես ինձ համար, որտեղ պրոժեներ կա, որ 2023-ին։ Այո, անակնկալներ ունի ճաշարան ապոնսիելներ, հիմա պիտի չհայտարարենք, բայց շուտով կհայտարարենք և գտնան թե ինչ է անակնկալ։ Ես գիտեմ անակնկալ։ Բաց գնիք կարա։ Հաջողություն ձեզ, շնորհակալություն, այո, շնորհավոր նոր տարի։ Ուրեմն մենք թարնանք, մեկ ունգնցիր գտնենք, որպեսի այդ կարևոր նվերնալ շահի։ Գնանք գտնել արդեն։ Մեր փաղը հետաքր, պիտի արցնենք քեզի, կպատասխանես, և նվերը ինչ է ուրի։ 1 կիլո խորոված։ Անշուշտ ճաշարան ապոյ ինձ մեջ է, ճաշարան ապոյ, 1 կիլո խորոված միտա։ Լա, հարցումը ճաշարանին հետ կապունի։ Կաղափար ունիք, երբ իմ նված է ճաշարան ապոն։ Ես կոգնեմ։ 76-ին։ Լուրջ, լուրջ, լուրջ։ Առանց հավանականի։ Անշուշտ արան, մեկ պարգյան, ես հոզ եմ։ Եղավ։ Շատ լավ ստերևույթին, մստիկ խանկարում մու ունեցան, կբադայի սիրելիներ, այ, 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 հիմա նորեն, նորեն գմիանա։ Բազելով եկավ կնաց, շատ լավ, միան գմիանակ, մեզի մեկ Վարգյան, որովհետև ընդհատվեցավ քիչ առաջ, ուրեմն մենք հարցուցինք, երբ իմ նված է ճաշարան ապոն, ինք ասավ 1976 և ճիշտ պատասխաններ, իսկ նվերը 1 կիլո խորոված և դրամատրված ճաշարան ապոյի գողմ է, բայց մեր ունգնցիրը ասավ, որ ինք ուզեգարիկավոր ընդանիքի մտալ, և մենք ասի կստանցնենք վանացայինի ընդանիքին, մենք կստանցնենք և վստահելեք, որ ձերքեր գարենք այդակրի ընդանիքներուն մեկում բիդիդանք, որպես իկա և այդ խորոված, շատ շնորհակալ։ Անուշ էլ լա, խնդրեմ, խնդրեմ։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Հաջողություն։ Հաջողություն, լավ։ Փակենք մեր այսօրվան հաղորդումը սիրելիներ, այստեղ ահա Վասիկ, միան ճամփադանք ինքնաշարժին թող անցնի եւ փակենք։ Շատ լավ։ Լավ Վարդա, մենք կփակենք մեր այսօրվան հաղորդումը, շնորհակալություն բոլոր մասնագիտներուն, շնորհակալություն, որոնք միացան, մաղթանքներ ըրին, մեր նվիրադու հաստատություններուն յուրականչուրին Աստված իրենց գվազին գրկնաբադիգը, դասնաբադիգը դա։ Եվ անշուշտ վանացայինի ընտանիքին անունով պիտի մաղթենք, որ նոր տարին լեցուն լա սիրելիներ ուրախությամբ, առողջություն բոլորիդ, հաջողություններով լեցուն լա և լավ օրեր, բարդան ինչ պիտի մաղթես։ Կարևոր է նախասենք, որ այսօր շնորհավոր նոր տարի, Սուրբ Ծնունդը հետաքային գա։ Կշնորհավորենք, կարևոր է 2024-ը սկսենք առողջ և ամենակարևորը սկսենք ժպիտով, որ փակենք 2024-ը նաև ժպիտով անգիր։ Շնորհակալություն մեր բաժանագիտներուն, նաև ստուդիոնալ մենք ցանի հաղորդավար ունենք Սերուժ Հոնը, չէ՞, Սերուժինալ շնորհակալություն և մեր բաժանագիտներուն 6-ին, այո, շատ լավ, ուրեմն Կևոն գսե, որ ամսուն 5-ին գերեվի, 5-ին, ամսուն 5-ին ճաշարան ապոն մեզի նորեն նվերներ բիտա, նորեն 15-ած, նորեն 15-ած, և 1 կիլո, առավել, մեկադալ, ուրեմն մեկադալ ասենք, ճաշարան ապոն սիրելիներ, Սուրբ Ծննդյան դոնին արիտով մեկ նորեն մրցում խաղ պիտի ենենք, անգամ ևս 15 նվեր, առավել 1 կիլո խորոված պիտա, շնորհակալություն, և անշուշտ հաջողություն բոլորին, կմնա ասել շնորհավոր նոր տարի է, ցտեսություն։